Գալումյան, ինչ ակնկալիքներ ունեք կոնֆերանսից, որոնք են ապագայում ամենաառաջնային ծրագրերը, որ ձեր առջև դրել եք։ Քանի որ ինքը խորագիրը միջազգային է եւ առանձին ուղղվածություն դա ճարագայթաբանությունն է, մեր նպատակն է, որպեսզի մեր գործընկերները, ռադիոլոգները կարողանան գտնել փոխհամագործակցության եզրեր արտասահմանից իրենց գործընկերների հետ եւ հիմնական ուղղվածությունը դա փորձի փոխանակումն է։ Այսինքն այն մեթոդաբանությունից, որոնց օգտվում են մեր հյուրերը, նույն մեթոդաբանությունով կարողանան շարժվել նաև մեր ռադիոլոգները եւ ինչու՞ չէ, նաև մեր փորձը ընկալեն իրենք եւ օգտագործեն իրենց առօրյա պրակտիկայում։ Ստեղծման պահից ի վեր որն է եղել կազմակերպության հիմնական նպատակը եւ որքանով եք այն իրականացված համարում, ինչ հաջողություններ եք գրանցել այս կարճ ժամանակահատվածում։ Ուրեմն, ասոցիացիան ինքը հիմնադրվել 2007 թվականից, կարելի ասել երևի թե Հայաստանի Հանրապետությունում հանդիսանում է կայացած ասոցիացիաներից մեկը։ Ուրեմն նպատակները ես չեմ կարասի, որ լիարժեք իրականացված են, դա իրականացման փուլում են։ Հիմնական բուն նպատակը դա համախմբել մեկ գաղափարի շուրջ ճարագայթաբաններին, որպեսզի մենք բոլորս խոսենք մեր լեզվով, մեկ լեզվով եւ հիմնական մեր ունակությունները ծառայեցնենք Հայաստանի Հանրապետության ազգագրականությանը, ինչպես նաեւ բարձրացնենք ռադիոլոգիայի մակարդակը։ Իմ կարծիքով դա կարող է իրականանալ փոխհամագործակցությամբ, երբ որ մեկ մասնագետ կամ երկու մասնագետ իրար հետ հավաքվելով իրենց փորձն են կիսում, իրենց գիտելիքներն են կիսում եւ քննարկում են փոխադարձ հանդիպումների ժամանակ։ Կազմակերպել են ասոցիացիա կողմից բազմաթիվ միջազգային սեմինարներ, որոնք որ ես վերջերս մոտ մեկ շաբաթ առաջ հայ-ֆրանսիական դեմ այս սպասվելիք սեմինար կա եվրոպական, երկու սեմինարներ այս երկու ամիսներին, որոնց որ հիմնական նպատակը եվրոպական ռադիոլոգիա արժեքների ինտեգրումը Հայաստանի ռադիոլոգիայի ոլորտը։ Որքանով է կարևորում նմանատիպ կոնֆերանսները, ինչ խնդիրներ են դրանք լուծում ամենաառաջնայինը։ Շատ կարևոր են տվյալ սեմինարներն ու կոնֆերանսները, որոնք կազմակերպվում են, նա գաղտնիք չի, որ աշխարհում բազմաթիվ երկրներում, Եվրոպայի, ԱՊՀ-ի եւ Ամերիկայի կազմակերպում են ամենամեծ սեմինարներ։ Այդ մշակույթը մենք ուզում ենք ներդնենք նաեւ Հայաստանի Հանրապետությունում, դուք տեսած կլինեք, այս վերջին քանի տարիների ընթացքում աշխարհում են բազմաթիվ ասոցիացիաներ ակտիվացրել իրենց գործունեությունը այդ ոլորտում։ Հիմնական ուղղվածությունն էլի նշեմ, դա փորձի փոխանակումն է, դա նոր գիտելիքներով վերազինումն է, քանի որ ոչ բոլոր մասնագետներ ունեն հնարավորություն արտասահման մեկնելու, ավելի ճիշտ է լայն մասաները որպես ինտեգրենք արտասահմանի մասնագետներին հնարավորինս այստեղ։ Հիմնական նպատակը դա է։ Պարոն Գալումյան, որոնք են Հայաստանում ոլորտի հիմնական խնդիրները եւ ինչ անելիքներ կան այդ առումով։ Ինչպես եւ բոլոր ոլորտներում մենք ունենք նույնպես բազմաթիվ խնդիրներ, բայց ի ուրախություն մեզ կոնկրետ մեր ոլորտում խնդիրները այդքան էլ շատ գլոբալ չեն։ Ինքը բաղկացած է երկու մասից, մեկ մասը դա գործիքային սարքավորումների վերազինումն է, որը փարկասը Հայաստանում բավականին բարձր մակարդակի վրա է գտնվում, մյուս մասը դա կադրերի վերապատրաստումն է, որտեղ որից տեսնում խնդիրներ։ Այսինքն կարծում եմ, որ ասոցիացիան պետք է ավելի սերտ համագործակցի համալսարանի հետ, որտեղ որ կրթվում են մեր մասնագետները, ապագա ռադիոլոգները, որպեսզի մեր փորձը, մեր կուտակված փորձը, միջազգային փորձը, որը ունենք, կարողանանք փոխանցենք հաջորդ ծերունդին, որը կարողանա մեկ քայլ ավելի առաջ լինի կոնկրետ ներկա մեր մասնագետներից։ Например, протяженное субакклюзис с формированием симптомании является абсолютным критерием гемодинамической незначимости поражения. И наоборот, очевидное поражение, например, окклюзия, либо сужение вен не всегда приводит к гемодинамическими значимому нарушению легионарной гемодинамики. Стеноз и другие поражения артерий, кровоснабжающих регион, отражаются в зависимости от этих поражений в расстройствах региональной гемодинамики. Наиболее частым проявлением региональной гемодинамической значимости является асимметрия кровотока, например, по средним мозговым артериям при односторонним стенозе внутренней сонной артерии.